ծաղկի թինչակատարում ներար սաղաշարում եւ այսօր ամեն մեկից սակահված մեր երկրի ապագան այսօր մեր երկրի մեր հանրապետության սաղաշարի բախ ու ճակատագիրը բոլորից սակահված Հալյան Երգանի, Չերնամորյան Համլետ, Մուրադյան Վարադաս, Ազատյան Արամ։ Եթե սոր չամախնվեն, չկանունեն թուրջտեն, թուրջը որ մտա մեր տուն հիվա գլուկ տերեսնեցեն չին չանեք, մեր երեխեքի մորքելու են, թարկելու են, երեմի տեսերեք ինչ ակատարում։ Եթե բաշ ու բոզիկ վերեն, ժողում չէ, նաս չէ, դրաման նորից եմ կրկնում, պիտի լինեք պինդ, համախմբված կող կողքի եւ պետք է հաղթարենք այն ամեն մի դժվարություն։ Եվ դրա համար այսօր ամեն մեկս պարտավոր է ժողովուրդ ջան կանգնելու, զոհվելու, հաղթելու, մեկ հաղթելու է դեր։ Այո, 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 այո։ Եթե մենք չգիտակցենք, չկանգնենք, բանը ուշ կլնի, տղեր, նորից ենք կրկնում, ամեն մեկի սակահված մեր երկրի ճակատագիրը, ինչ բաց, ինչ չլիեմ, ինչ կամ ներսից էլ պիտի անենք։ Հետադարձ ճամպա չկա, հետ նայել չկա, Պետի փրկենք տան, փրկենք, բարիս բուրնի մաստում, որը վետև, մստեղ տղեր կան, մեզ հոնցալուն է պատերազմական, գիտեք, այդ տականքներ ինչի են ընդունակ, ոչ մարկային ամեն ինչի, աստված ոչ առաց է, տա աստված ժամ առաջ պրտես ամեն ինչը, տա աստված ոչ մի գնդակի բան չնեք, բայց ես իրական պատկերն եմ ձեզ ասում, ընդեղից որպես եկած մարդ, որ մենք գիտակցենք ու հասկանանք ուր ենք հետում, ինչ համար ենք հետում։ Հարկ մեր բանակին, հարկ Ազատ աշխարհի ժողովրդին, հարկ մեր ժողովրդին, հարկ, հարկ ու հարկ, տղեր, մենք լավ գիտենք, գիտենք վշտին տիրանալ, երբ սովոր չեն թշնամու պես բարբաջել ու մխկտալ, թող մեծ ցավը սպի դառնա, աստված չաներ տեսնենք, հաղթանակած թուրը հայոց պիտի պատյան չդնենք, ազգաբաժան սահմանի մոտ ամուր կացեք որդիներ, կուչ է գալիս մեր թշնամին, բասկի զարգից, այն երեր, դեր հոր դարար կալկուտ պիտի տեղան գլխին թշնամու, որ հասկանա, հայն է միայն հայոց հողում ապրելու, Դարանից է խայթու մոցը, դուրս է գալիս գիշերով, հոխորտում է վախասարտում, մեր բռունցքը հիշելով, ազնիվ ազգին հարգել է պետ, իսկ խուժանին, արարգանք, դողդովարով պիտի հաչան, լավ իմանան, քանի, կոնք! Մարդիկի զավակ եմ, հայրս, որոպերս, ու ունենցա, որ ժամն է եկել, որ մենք է մեր պարտը կատարենք, ու ոչ ծառայության մասին է խոսքը, այլ պիտի սաղաշխարհն է իմանա, որ մենք կանք, եղել ենք։ Այդ ենք, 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 այ